Սեպտեմբերի 28-ին հակառակորդի կողմից 3 զինծառայողի սպանության դեպքի առիթով նախաձեռնվել է քրեական վարույթ, քնչական կոմիտեն է տեղեկացնում։ Նախնական տեղեկություններով հայտնի է, որ սեպտեմբերի 28-ին երեկոյան ժամը 8-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրետակոծության է ենթարկվել Ջերմուկում տեղակայված պաշտպանության տեղամասի դիրքերից մեկը, որի հետևանքով մահացու բեկորային վնասվածքներ են ստացել փոխգնդապետ Նահապետ Նվերի Մարկարյանը, պայմանագրային զինծառայող սերժանտ Հովանես Փայլակի Սուքիասյանը և պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Էդվարդ Հայկի Հովանիսյանը։